Այսօր ունենք Հավատքի այդ եւ պոտենցիալը։ միասնության, հավատքի ինքներս մեզ հավատում էինք եւ միասնական էինք։ Այսօր կա այդ պոտենցիալը։ Ավելի շատ, որտեղ նոր սերունդ է աճում։ Վաղ ես որ պաշտպանել եմ իմ ժամանակի, ծնված չէր։ Այս չծնված երեխեն է, որ ես պաշտպանում եմ, այսօր ինքը ինձ եւ իմ երեխեքին, իմ թոռներին է պաշտպանում։ Պարոն գեներալ, Շուշիի առանձնակի գումարտակի Վերջնապետյանին դասակարքի Ես առանձնակի գումարտակ սենց հաստիկ չգիտեմ։ 8 տարի պաշտպանության նախարարության փոխնախարար եմ ելել, կորպուսի հրամանատար եմ ելել, բրիգադի հրամանատար եմ ելել, գումարտակի շարքային զինվոր, առանձնահատիկ գումարտակ ես սենց հաստիկ եւ նմանատիպ բան չգիտեմ հաստիկ։ Իսկ թե դուք եթե նման մարդ ճանաչում եք, ես չեմ ճանաչում առանձնակի գումարտակի։ Ժիրայր Սեֆիլյան գիտեմ։ Քանի որ ինքը եւս մասնակցություն ունեցել Շուշիի։ Դե բոլոր այնքան մասնակից կան, գաղութների կես այսօր մասնակիցներ Իսկ ո՞վ է են։ Ժիրայր Սեֆիլյան այդ դեպքում ձեզ։ Հայ մարդ, ազատամարտիկ։ Ինքը կարող է Քուպես, նա, քուպես մարդ, հայ մարդ, քուպես։ Հրամանատար չի եղել նա առանձնատար։ Ես ինչ գիտեմ, հրամանատար սա ազդել հրամանատար է։ Լավ, այդ ձերբակալությունը ո՞նց է գնահատում։ Ես ոչ իրավաբան եմ, ոչ իրավագիտությամբ եմ զբաղվում, ոչ էլ ուժային կառույց եմ ղեկավարում, որ ասեմ։ Ինքը կարող է սադրանքներ հրահրել։ Իմ համար չէ, կարող է ձեր համար հա, բայց իմ համար չէ։ Իմ համար սի ազերբայջանցի 10 միլիոնից վտանգ չի ներկայացնում, ուր մնաց ինչ-որ անհատներ։ Պարոն գեներալ, Ալիևը իր երազանքների մասին է խոսել, ասել է, որ Շուշիում երազում են նամազ անել, ինչպես կպատասխանեք։ Մինակ Շուշիում Սևանում էլ ուզեցել են լողանան աղջիկ ջան, պրոստը ջուրը սառն է, վախենում հանկարծ վիրուսը լինի։ Հետաքրքիր դեպք, չէ, իհարկե ոչ մի հատ պատերազմում հետաքրքիր դեպքեր չեն լինում, բայց դժվարություններ եւ առանձնահատուկ միջոցառումներ են եղել։ Բռնած Շուշիի ազատագրումը, բռնած Ֆիզուլի ազատագրումը, Աղդամի, սա Ջաբրայանի, Կուբաթլուա, Զանգելանի, սա առանձնահատուկ հատատ հողերի, տողի, գյուղերի վրա ասեմ, սենց միլիոնատ առանձնահատուկ բաներ կան։ Ոչ թե հիշում եմ իմ, ես անձամբ չէ, իմ ջոկատից 15 տղաներ քարին տակ Շուշի ազատագրման ժամանակ 15 Էջմիածնի ջոկատի տղերք 15 հոգի քարին տակում, քարին տակ գյուղ իրանք են պաշտպանել ժամանակ։